Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցենք Արցախի հերոս Շուշիի ազատագրման օպերացիայի հրամանատար Հայաստանի դոսափասարակական կազմակերպության նախագահ Արկադի Տեր Թադևոսյանի հետ, ով այս օրերին իրականացնում է ռազմական կազմավորումների եւ մարմինների համար քաղաքացիների զինվորական եւ մասնագիտական պատրաստում։ Պարոն Թադևոսյան, երբ գալիս էինք դոսափ, տեսանք, որ դրսում կային խմբեր, որոնք արդեն մեկնում էին Արցախ, կպատմեք այդ մասին։ Ունենք կամավորականներ, որը գալիս են մեր մոտ գրանցում են, ասենք հրամանատարներ, ասենք մենք մի քանի հրամանատար ունենք, ունենք դաժե կին հրամանատար Մարտիրոսյան Անահիտ, Մարտիրոսյան Անահիտը ես, ունենք Արթուր Ամարասի փորձարարու հրամանատար, մի քանի այդ ջոգատներ կան, մեր նպատակը այն է, որ իրանց պատրաստել, սեղսորովացնել, իրանց գիտելիքները թարմացնել դոսաբը, մենք այդ հնարավորությունը ունենք, բայց մյուս ով գնում, որ կողմնա գնում, այդ սա որոշումը պաշտպանության նախարարությունն է, տես այդ ցուցակը վես կազմվում է այդ կամավորականներին, պաշտպանության նախարարությունը նայում է, հա, համաձայնությունը տալիս է, հա, ու իրանք գնում են, այնտեղ մնում են 15 օր, հա, հետո մենք մյուս խումբը այլի ստեղ մնում է, մենք պատրաստում ենք իրանց փոխանցում են, իրանք գալիս են ստեղ մի երկու երեք օր հանգստանում են, էլի մի քիչ դասընթացներն անցկացնում, ինչ նորություններ կա, ինչ է պետ, տեսնում եք իրանք ուժը մարդը դարձել գալիս են, ասում են այս գույնն է պետ, այս գույնն էլի, շրամից ոնց պաշտպանվել, ինչ անել, ինչ որ իրանց պետք է, հա, մենք այն գործողությունները հիմի աշխատում ենք, որ այդ դրոններ կան, այդ անտիդրոններ ստեղծենք, այդ շատ լավ կտորներ կան, այդ դրանով մենք փակում ենք մեր զինվորներին, այդպես ինչ որ կարում ենք, բանակի կողքը կանել ենք, բանակին օգնում ենք, այդ մեր պարտականությունն է, մենք է, ոնց որ թե զորուգիշեր աշխատում ենք այդ ուրողությամբ։ Անկախնդրեմ նաև ասել վերջին տեղեկությունները Արցախից, ինչ վիճակի հիմա։ Դեր վերջը, բանը, մի քանի օր մենք ունեցանք մեծ հաջողություններ, բայց այս երկու օրը, երեկու այսօր մի քիչ դժվար է, մարդը գնում են, ու մենք հիմի չենք կարա ասենք, որ մենք ունենք պարտություն ու հաղթանակ, բայց երկունը ուժե մենք սենց ամեն ինչ, Արսուն Օվենեսյանը ռեալ պատմի կասի։ Ձեր կարծիքով ինչ տարբերություններ կան առաջին և երկրորդ Արցախյան պատերազմների միջև։ Մեծ տարբերություն կա, ասենք ամեն մի քանի տարի անց, ասենք առաջին պատերազմը, երկրորդ պատերազմը, երրորդ պատերազմը ունի փուլեր, մենք մտանք ուժը 5-րդ փուլում, որը գլխավոր դերը խաղում է զենք ու զինամթերքի դերը, մարդկային դերը մի քիչ փչանում է, հա, մենք տեսանք ուներ այն ինչ որ ուներ, հա, մենք ունեինք մեր հայկական բանակը ուներ այդքան ու ինչքան որ մենք մեզի պետք էր, հա, դրա համար մենք չէինք մտածում, որ ինչա այդ 8 միլիոն ուտկան զենքի զինամթերքի պաշարի կողքը, մեկ է 80 միլիոն թուրքյան, դրա համար այդ բանը խախտվեց, էլի, մենք հիմի ոնց որ թե ունենք այնպես մի խմբավոր, ում դեմ ենք կռվում, Թուրքիայի դեմ ենք կռվում, թե Ադրբեջանի դեմ ենք կռվում, թե Արգաբեգիշների դեմ, հա, դե երևում է, որ մենք հիմի սենց կարանք ասենք հայկական, թուրքական պատերազմը, մենք այս քիչոր 8 միլիոն, այն ինչ որ մենք ունենք, դիմադրում ենք այդպես մենց քանակի մարդկային ռեսուրսներով, հա, ու դրա համար մենք այս փուլում ոնց որ թե հերոսական, հիմի իրանք այ
ուզում էին բլիցկրիկ անեն, էլի, երկորով, երկրով, էդո մի շապատով, էդո բան, ու տենում եք ոչ մի բան չեն կարող անենք, մենք հերոսական պաշտպանում ենք մեր հողերը, հա, իմ կարծիքով այ այդ փուլը ինչա իրանց է մի քիչ կոտորենք, մի քիչ ջարդենք, մի քիչ սորոցնենք, որ ինչա իրանք ուրիշ տարածքի մեջ են, հա, դե ոնց որ թե մենք այն բան ունենք, որ շատ մենք պետք է հաղթենք, էլի։ Այ ինչպես է գնահատում Արևմտյան Հայաստանի և դրսի հայության մասնակցությունը պատերազմին։ Դե այ Արևմտյան Հայաստանի բավարշե մեր սպուրքի շատ դրական դրամար այդ մեր միացումը, մեր ուժն է։ Այդ դժվար պահին այդ տարաձայնությունները մուրանում են, սաղ իրավետ միանում են, հա, ու շատ ուրախ եմ, շատերը կան ու մեր օգնում են, գալիս են, հա, այդ չես կարա այդ իրանց մասնակցությունը, օգնությունը բան անես, էլի, չգնատես, էլի, պետք է մենք հասկանանք, այդ մեր փրկությունն է, էլի, մենք պետք է տենց անենք, որ ոնց որ հիմի ունենք, դրա համար է մենք տենց ուժեղ, 3 միլիոնը մի քիչ է մեր կողքից էլի գալիս են, 3 գումարած էլի մի քանի միլիոն։ Եվ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ մենք հաղթեցինք եւ որից հետո կնքվեց արդեն զինադադար։ Ինչու վերջնականապես չպահպանվեց զինադադարը։ Դե մենք ոնց որ թե հայեր, ոնց որ թե մեր քրիստոնեությունը տալիս է մեզ մարդկային երևույթ, մենք ոնց որ թե խրճասենք, ոնց որ թե ուզեցանք մենք ապրել մեր հարևանի հետ։ Գիտեք ինչ, մենք մեր հայկական ամեն ինչ էլի, ինքը սաղ ազգերի ուզում ապրել, իրա կրոնը ամենա մարդկային կրոնը, այնց մենք նայում ենք, մենք ու մենք տվե ունենք գործ, մենք հասկանում ենք, որ մենք մեծ սխալ թողեցինք, մենք թողեցինք այն, որ ինչ իրանք ոտիկայն են, ուժեղացան, ու մեր դեմ դուրս եկան, պատերազմը պետք է միջի վերջ տանեինք։ Պարոն Տեր-Թադևոսյան, ամփոփելով հարցազրույցը, ձեր կոչը հայ ժողովրդի և սահմանի կանգնածին որին։ Դե հիմի ես ինչ եմ ուզում, հավատալ, հավատանք, համբերություն եմ ուզում, ուզում եմ այդ միացումը հատկան, այդ անպայման մեզի պետք է, ու մենք պետք է այն մեր հայկական մարդական ոգին այդ մենք ունենք, նժդեի բաները, խոսքերը, ինք ասմամ ճապանացի գիտեն ոնց ապրել, ոնց մահանալ, հայրենի գիտեն ոնց ապրել, ոնց մահանալ, մենք կյանքն ենք սիրում, բայց պետք է երկրի համար կյանքն ենք կարանք տանք, ուզում եմ սաղին հաղթանակ, մենք հավատանք, որ պետք է մենք հաղթենք։ Շնորհակալ եմ պարոն Տեր-Թադևոսյան, հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք պարոն Արկադի Տեր-Թադևոսյանի հետ։